Բարև ձեզ, ես Հասմիկ Հարությունյանն եմ, Իրավունքների Պաշտպանության առանց սահմանների հասարակական կազմակերպությունից։ Այսօր մենք միասին խոսելու ենք իրավունքի գերակայության մասին, բարդության տարբեր աստիճաններով տարիքային տարբեր խմբերի համար։ Ամեն օր մենք լսում ենք մեծերից, որ ինչ-որ բան պետք է անել, կամ ինչ-որ բան պետք չէ անել։ Օրինակ, դասի ընթացքում դուք չեք կարող դիտել ձեր սիրած ֆիլմը, մուլտֆիլմը, կամ խաղալ ձեր ընկերների հետ, կամ զանգահարել ձեր ընկերոջը, որովհետև գոյություն ունեն որոշակի կանոններ, որոնցով նման վարքագիծը արգելվում է։ Իսկ ինչի համար են գործում կանոնները, որպեսզի դասի ընթացքում յուրաքանչյուրը չանի այն, ինչ ինքն է ուզում, այլ պահվի ընդհանուր դասի բնականոն ընթացքը եւ արդյունավետությունը, սահմանվել են որոշակի կանոններ, որոնք արգելում են, որ դուք, օրինակ, դասի ընթացքում նախաճաշեք, խաղակ, խոսեք ձեր ընկերների հետ։ Նման կանոններ գործում են նաև մայրիկների, հայրիկների, տատիկների և պապիկների համար։ Կանոնները և օրենքները առհասարակ ստեղծում են որպեսի կարգավորեն վարքագիծը տանը, բակում, աշխատանքի մեջ, դպրոցում, բոլոր հարաբերություններում։ Օրինակ, երբ դուք սովորում եք տառերը, թելադրություն կամ նախադասություն գրելիս պետք է հետևեք տարերի այդ սովորած կանոնները, որպեսզի սխալներ թույլ չտաք, կամ ձեր սիրած խաղը խաղալիս նույնպես, հա, պահպանում եք այդ կանոնները, որպեսզի չպարտվեք եւ հաղթեք։ Նման կանոններ եւ օրենքներ գործում են նաեւ մեծերի համար։ Օրինակ, հայրիկը մեքենա վայրելիս չպետք է գերազանցի թույլատրելի արագությունը, կամ արգելվում է անցնել լուսաֆորի կարմիր լույսի ներքո։ Հակառակ դեպքում հակ ենթարկվի պատասխանատվության, օրինակ, տուգանքի։ Ավելի խիստ խախտումներ թույլ տալու համար, օրինակ, մեկ ուրիշի մեքենան գողանալու համար մարդը կարող է ենթարկվել նաև խիստ պատասխանատվության, օրինակ, ազատազրկվի եւ հայտնվի բանտում։ Այսինքն, կանոնները եւ օրենքները պահանջում են, որ բոլոր հարաբերություններում, հա, դպրոցում, դասի ժամանակ, բակում, ձեր ընկերների հետ հարաբերություններում, տանը, աշխատանքի վայրում հետևեք այդ ընդունված կանոններին եւ օրենքներին։ Այդ կանոնները եւ օրենքները ընդունվում են մարդկանց խմբի կողմից, որոնց ընդունված է անվանել պարլամենտ։ Ընդ որում, բոլորը, ներառյալ ոստիկանը, պարլամենտը, հարաբերության նախագահը, վարչապետը պետք է հետևեն այդ բոլոր կանոններին եւ օրենքներին։ Այդ կանոններին եւ օրենքներին հետևելը ընդունված է անվանել իրավունքի գերակայություն, եւ բոլոր հարաբերություններում, ներառյալ դպրոցում, բակում, բոլոր, հա, վայրերում պետք է հետևեն այդ կանոններին։ Որպեսզի հասկանանք ինչ է իրավունքի գերակայությունը, եկեք միասին քննարկենք մի քանի օրինակներ եւ սկզբունքներ։ Օրինակ, առաջինը հաշվետվողականության սկզբունքը։ Ինչ է դա նշանակում։ Հաշվետվողականության սկզբունքը նշանակում է, որ ոչ ոք օրենքից վեր չէ։ Օրինակ, դպրոցում կամ համալսարանում ձեր ծնողները չեն կարող գնել ձեր գնահատականը կամ ավարտական վկայականները, կամ ուսուցիչներին արգելվում է, որպեսզի նրանք վաճառեն այդ վկայականները։ Սա նշանակում է, որ բոլոր հարաբերություններում գերակա են հենց սահմանված օրենքները եւ կանոնները։ Այսինքն, այդ կանոնը խախտելու համար նրանք կենթարկվեն պատասխանատվության։ Հաջորդը դա արդար օրենքների առկայությունն է, ինչը նշանակում է, որ ձեր իրավունքները ամրագրված են եւ հնարավորինս պաշտպանված։ Օրինակ, մենք շատ հաճախ ամեն օր կարդում ենք տարբեր տեղեկություններ, նորություններ, որոնք մեզ համար հավաքագրում են լրագրողները, որովհետեւ ազատորեն իրականացնում են իրենց լրագրողական գործունեությունը, եւ ոչ ոք չի կարող լրագրողին, օրինակ, ձերբակալել, որովհետև նա տալիս է այնպիսի տեղեկություն, որը հաճելի չէ օրինակ հանրապետության նախագահին, վարչապետին կամ մեկ այլ պաշտոնատար անձին։ Նմանապես, քաղաքացիները դեմ լինելով օրինակ որոշակի հարցերին, օրինակ էլեկտրականության կամ տրանսպորտի թանկացմանը, կարող են կրկին իրականացնել իրենց իրավունքը հավաքվելով խմբերով հրապարակներում, փողոցներում ի ցույց իրենց դեմ լինելու որոշակի այդ փոփոխություններին։ Հաջորդը դա դատարանի եւ արդարադատության հասանելիությունը, ինչը նշանակում է, որ եթե դուք բախվել եք որոշակի խնդիրների, վեճերի, խախտվել է ձեր իրավունքը, դուք վստահ եք, որ կա դատարան եւ դատավորը անկախ եւ անաչառ վեճը կլուծի օրենքի հիման վրա եւ ոչ թե իշահ որևէ կողմի։
Մեկ այլ սկզբունք եւ իրավիճակ դա կապված է օրենքի առաջ բոլորի հավասարության հետ։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ բոլոր հարաբերություններում մարդիկ, մարդկանց խմբերը հավասար են օրենքի առաջ եւ չպետք է ենթարկվեն խտրականության, այսինքն տարբերակված մոտեցման։ Օրինակ, դպրոցում կամ համալսարանում ձեր ընկերները, ովքեր ունեն մաշկի տարբեր գույն կամ խոսում են այլ լեզվով կամ այլ կրոնի են հետևում, չպետք է ենթարկվեն այլ վերաբերմունքի պայմանավորված իրենց այդ հատկանիշով։ Իրավունքի գերակայությունը որպես կանոն բացատրվում է որպես պետության կարևորագույն սկզբունք, որի պարագայում բոլոր անձինք, պայտական մարմինները, մասնավոր և հանրային կառույցները ինքնին պետությունն է վերցրած ենթակա են օրենքներին, և այդ օրենքները հրապարակված են, ընդունված են սահմանված ընթացակարգերով և գործում են միջազգային և ներպետական ստանդարտներին համահունչ։ Ընդհանուր առմամբ օրենքի գերակայության սկզբունքը ստեղծում է պետության ներսում կարգ պահպանելու և հնարավորինս առողջ հարաբերություններ ձևավորելու համար։ Իսկ օրենքները ընդունվում են հասարակության մեջ մարդկանց առաջընթացի ներդաշնակ միջավայրի ստեղծման համար։ Իրավունքի գերակայության հիման վրա գործող հասարակություններում գործում են մի շարք պահանջներ և սկզբունքներ։ Օրինակ, ոչ ոք չպետք է ենթարկվի պատժի և պատասխանատվությամբ, բացառությամբ օրենքով սահմանված դեպքերի և ընթացակարգով այն արարքի համար, որը նա թույլ է տվել։ Իրավունքի գերակայությունը պահանջում է նաև, որ հասարակության մեջ ոչ ոք անկախ իր զբաղեցրած պաշտոնից կամ հանրության մեջ զբաղեցրած դիրքից չպետք է վեր լինի օրենքից և օգտագործի իր հնարավորությունները, մասնավորապես իշխանական հնարավորությունները իր նեղ անձնային շահի համար։ Իրավունքի գերակայությունը որպես կանոն բացատրվում է որպես պետության կարևորագույն սկզբունք, որի համաձայն բոլորը, բոլոր անձինք, մասնավոր և պետական կառույցները, պետությունը ինքնին ենթակա և հաշվետու է օրենքին, որոնք ընդունվում են սահմանված կարգով, հրապարակվում, հասանելի են մարդկանց, հասանելի են հանրությանը, և այդ օրենքներն ու կանոնները համապատասխանում են միջազգային և ներպետական ընդհանուր նորմերին։ Իրավունքի գերակայությունը արժեքների և սկզբունքների ամբողջություն է, որով պայմանավորված է արդար հասարակության գոյությունը։ Իրավունքի գերակայությունը նաև այն կարևորագույն սկզբունքն է, որը ազդում է պետության կառավարման որակի վրա։ Այն պետությունները, որտեղ մարդու իրավունքների պաշտպանության օրակարգերը լավագույնս գործում են, այսինքն այն պետությունը, որտեղ մարդու իրավունքները լավագույնս պաշտպանված են, հենվում են իրավունքի գերակայության սկզբունքի վրա։ Իսկ ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ իրավունքի գերակայության վրա հիմնված հասարակություններում պետությունը կառավարվում է օրենքներով և ոչ թե առանձին անձանց որոշումներով, ցանկություններով կամ նախապատվությամբ, ինչն էլ կարող է ազդել ձեր իրավունքների պաշտպանության որակի վրա։ Եթե որևէ պետության ներսում հաստատված է իրավունքի գերակայություն, ապա դա նշանակում է նաև, որ բոլոր քաղաքացիները հավասար են օրենքի առաջ, և որևէ մեկը անկախ իր զբաղեցրած պաշտոնից կամ հանրության մեջ ունեցած դերից գերակա չէ մեկ այլ քաղաքացու նկատմամբ։ Իրավունքի գերակայությունը ենթադրում է նաև կոռուպցիայի բացակայություն, ինչը պահանջում է, որ բոլոր պաշտոնյաները նախարարություններում, ազգային ժողովում, դատարաններում պետք է գործեն օրենքի հիման վրա, իշխան հանրային շահի, և չպետք է իրենց իշխանությունը բանեցնեն նեղ կամ անձնական շահերի համար։ Այն ենթադրում է նաև առավել անվտանգ հասարակություն, որտեղ հանցագործությունները և հանրային կարգի խախտումները հնարավորինս կանխվում են, իսկ թույլ տրված խախտումները օրենքով սահմանված կարգով քննվում են և մեղավորները ենթարկվում են պատասխանատվության։ Իրավունքի գերակայությունը ենթադրում է, որ օրենքները գործում են բոլորիս համար։ Այն չի գործում սոսկ մեր հարևանի, գործընկերոջ, գործատուի կամ պաշտոնյաների համար, այն գործում է բոլորիս համար և բացառություններ նախատեսված չեն։ Այս սկզբունքը հասարակական համակարգի բոլոր ենթահամակարգերին, սոցիալական, իրավական, տնտեսական պահանջ է ներկայացնում հիմնարար վերակառուցման և գործունեության, որը կբխի հենց իրավունքի գերակայության սկզբունքից։ Արդի աշխարհը իրավունքի գերակայությունը ընդունում է որպես միջազգային
եւ ներպետական սահմանադրական մակարդակով որպես մարդու իրավունքների առաջնայնության, գերակայության եւ մարդուն որպես բարձրագույն արժեք ընդունելու կարևորագույն սկզբունք եւ երաշխիք։ Իրավունքի գերակայությունը որպես այդպիսին շատ ավելի լայն եւ ընդգրկուն իրավական եզրույթ է։ Շատ հաճախ տեղի ունենում շփոթ օրենքի եւ իրավունքի գերակայություն եզրույթների միջև, ինչը հիմնականում թարգմանության շփոթ կարող է նույնիսկ լինել։ Սակայն այս եզրույթի որպես կարևորագույն սկզբունքի կոնցեպտը լավագույնս դրսևորվում է իրավունքի գերակայություն եզրույթի օգտագործման պարագայում։ Իրավունքի գերակայությունը ոչ թե սոսկ իրավական պետության սկզբունք է, այլ համընդհանուր իրավական սկզբունք է։ Իրավունքի գերակայության սկզբունքով պայմանավորված պետությունները ավանդականից կամ օրինականության պետությունից անցում են կատարում իրավական պետության։ Այսինքն նման միջավայրերում պետությունը սահմանափակվում է ոչ թե սոսկ օրենքով, այլ հատկապես իրավունքով։ Այսպիսով նման հասարակություններում եւ նման պետություններում իրավունքի գերակայությունը պետությանը շատ ավելի խիստ պահանջներ է առաջադրում, հատկապես մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Իրավունքի գերակայությունը իրավունքի հիմնարար սկզբունքներից է, որը առաջին հերթին պահանջում է, որ էությունը պետք է գերակա լինի ձևի նկատմամբ, այսինքն օրենքները բխում են իրավունքներից, հիմնարար իրավունքներից, որպես այդ իրավունքների պաշտպանության կարևորագույն երաշխիք, եւ նման իրավունքներ բազմաթիվ են. Կյանքի իրավունքը, խոշտանգումների ձեռք լինելու իրավունքը, արդար դատաքննության իրավունքը եւ այլն եւ այլն։ Այս սկզբունքը պահանջում է, որ հասարակական համակարգի բոլոր ենթակառուցվածքները եւ ենթահամակարգերը ենթարկվեն հիմնարար եւ բովանդակային վերակառուցման ի պաշտպանության այս սկզբունքից բխող կարևորագույն կանոնների եւ նորմերի։ Իրավական կարգավորման երեք կարևորագույն օբյեկտները այն է՝ անհատ, հասարակություն եւ պետություն, ունեն ինքնուրույն, բայց միևնույն ժամանակ փոխկապակցված շահեր, որոնք լավագույնս հնարավոր է ապահովել եւ բալանսավորել այն դեպքում, երբ տվյալ միջավայրում գործում է իրավունքի գերակայության սկզբունքը։